Կոնկրետ հենց կռվի առաջին օրվանից, որ սկսեմ պատմելը, մի քիչ հենց մենք գյուղի հետ կապ ունեինք ավելի շատ, անընդհատ գյուղ էինք գնում, քանի որ ամուսինս հենց խոզաբուծությամբ էր զբաղվում, անընդհատ գնում էինք գյուղ, գալիս էինք. Որ գյուղ? Խնձրիստան Ասկերյանի շրջանի, մենք հենց գյուղից ենք, ուղղակի ապրում ենք քաղաք Ստեփանակերտում, ապրում էինք, ես աշխատում էի, ամուսինս աշխատում էր, այդ վաճառով Ստեփանակերտում էինք մնում. Ու սենց, քանի որ բլոկադա էր, ոչ մի ձև տրանսպորտ չկար, վարելիք չկար, ամուսինը միշտ ոտքով էր գնում գյուղ, գալիս համարյա սենց ճանապարհին ավտոներ կայնացնելով, ու մի օր եկավ, ասեց, բա գիտես, տրանսպորտ կա գյուղ գնացող, ես էլ գործի էի, խնդրվեցի գործից, ու ընտանիքով գնացին գյուղ, գյուղում լիքը գործեր կար անելու, ինքը տենց զբաղվում էր այգեգործությամբ, չգիտեմ իր այդ խոսերով. Գնացին գյուղ, լիքը գործեր արեցինք, հաց թխեցինք, չգիտեմ, մի կերպ այդ այլուր էինք հայթայթել, ինքը բաներ, ցորեն բան ունեինք, տարավ աղաց, այլուր սարքեցինք, որ մի կերպ այդ բլոկադային դիմանանք. Այդ օրը երևի ամսի 18-ին էր, որ մենք գյուղում էինք սեպտեմբերի, զանգեցին, ասեցին, որ համար մեկա, դիքերում վիճակը լավ չի, ու ինքը մեզ թողեց գյուղում, գնաց կես գիշեր, մութ, անձրևոտ եղանակ. Դիրքեր? Դիրքեր, այո, մեզ թողեց երեխու հետ գյուղում ու ինքը գնաց. Դաժե հա ասեցի, ոնց ես գնալու, տրանսպորտ էլ չկա, ոտքով գյուղից մինչև իր աշխատանքի վայր, այդ շատ հեռու էր. Դե թողեց գնաց, հաջորդ օրը մենք այդ ինչ տրանսպորտով եկել էինք, հետ դարձանք արդեն Ստեփանակերտ, ինքը դեռ դիրքերում էր, այդ արդեն ամսի 19-ն էր. Ինքը դեռ ընդեղ էր զանգեց, ցերեկը մի անգամ հետս խոսած, չգիտեմ ճիշտ ասած մինչև այսօր մտածում եմ, որ արդեն այդ պահին դիրքերում լավ չէ վիճակը, բայց ինքը ինչ չասեց, ուղղակի հարցրեց ոնց եք, ինչ եք, երեխեն գնացել է դասի, ասեցի, որ ամեն ինչ սովորականի նման է, հա դպրոց է գնացել, ու իրա խոսալուց երևի մի ժամ հետո սկսվեց արդեն այդ ձեները. Ու հետո սկսեցի, փորձում էի կապ հաստատել իրա հետ, բայց չստացվեց. Ոչ կապ կար, բույսերը անմիջապես անջատեցին, ընդհանրապես չէր ստացվում հետը ոչ մի ձև կապի դուրս գալ. Այդ ընթացքում էլ երեխան դպրոցում էր. Մաչիկների ու մասի մտածին երեխու, որ դպրոցում էր, թե իրա, որ դիրքերում էր. Չգիտեմ, սարսափելի էր, դաժե հավատս էլ չէր գալիս, որ նորից նույն ապրումներ, ինչ ապրումներ ունեցել էին 20 թվականին. Ու տենց դուրս եկա Հայացը, հարևանները արդեն խուճապի մատնված, չգիտեինք ինչ անեինք, մեկը գոռում էր, մեկը լացում էր, ես էլ անընդհատ զանգում էի իրան, երեխուն էի փորձում գտնել, մի քիչ հետո երեխուն ծնողներից մեկը մեքենայով բերեց տուն, մի քիչ հանգստացա, որ երեխեն արդեն մոտս է, մեկ էլ անընդհատ մտածում է արդեն ամուսնուս մասին, տենց իջանք նկուղ, մինչև իրիկուն համարյա չէի կարում հետը տենց կապի դուրս գալ, մինչև որ ինքը SMS հաղորդակցությունով կապի դուրս եկավ, ասեց, որ ամեն ինչ լավ է, դուք ոնց եք, մեզնից էր հարցնում, որ մենք ուր ենք, ինչ ենք, տենց գիշեր անցնելու։ Դա որ օրն էր? Այդ ամսի 19-ն էր, որ կռիվը սկսվել էր, այդ գիշերը մնացինք նկղում. Ես ճիշտ ասած որոշել էի, որ արդեն հաջորդ օրը գնայի աշխատանքի, որտեղ լսել եմ, որ արդեն վիրավոր երեխաները էին տեղափոխել մեր մոտ, գնայի օգնեի. Ամսի 20-ի առավոտը արդյոք գիշեր է ձեների տակ, վախելով, չգիտեմ ոնց ենք լուսացրել, ոչ հիշում եմ այդ օրերը արդեն, սարսափում եմ նորից նույն ապրումները. Ամսի 20-ի առավոտը էլի ոչ մի ձև չէի կարողանում իրա հետ կապ հաստատել. Վերջի անգամ խոսել եմ սեպտեմբերի 20-ին, երևի 9-10-15 տենց այդ կողմերը. Զանգեցի, հեռախոսը վերցրեց, ասեց, որ ես լավ եմ, հետո կզանգեմ. Ինչ որ սենց իրա ձենից լսեցի, որ իրոք իրավիճակը լուրջ է, որտեղ սենց իրա ձենից լսեցի, որ ինչ որ մի բան ինչ ինքը, չգիտեմ, սենց շուշուտ խոսեց ու հանջատեց հեռախոսը, ես էլ իրա ձենը լսելուց ուրախացա, որ հա, ամեն ինչ իրոք լավ է, սենց ուրախացած եք, ասեցի, դե լավ, երեխու հետ կգնամ գործի տեղ, ընդեղ գոնե ինչ-որ մի բանով պիտանին կլինեմ։
Հետո հարևաններս եկան, ասեցին, որ սաղ քաղաքը տեղահանվում է, մարդիկ արդեն գնում են դեպի օդանավակայան, այդ ռուսների մոտ, դու էլ արի երեխու հետ գնա, որովհետև արդեն մարդիկ գնում են, ես պետք է մնայի երեխայի հետ մենակ, որտեղ այդ ընթացքում սաղ հարևաններով մի տեղ էին։ Մի երկու սենց շոր են վերցրել, դաշը մտածում եմ, բա որ ես գնամ, ամուսինս հանկարծ կա, չի մանա իմ տեղը, չեմ կարում կապի դուրս կամ, արդեն էլ հնարավոր չէր, այդ հեռախոսիս մեջ էլ արդեն զարյատկա չկա, ոչին, ոչ երեխու, ոչ մի ձև արդեն կապի դուրս կալ հնարավոր չէր։ Նստեցրեցին մեզ մի հատ ավտոբուս, այդ ժամանակ դեղին ավտոբուսներից, որ մարդկանց տարահանում էին դեպի այդ օդանավակայան ռուս խաղապահների մոտ, մարդիկ չգիտեմ, սենց նայում եմ, դեպի քաղաք մարդիկ դուրս եկած ոտքով իջնում են, թե ուր են գնում, ինչ են անում, վրոյդի մարդիկ ասում են, կրիվը կանգնել արդեն, բայց նայում ես մարդիկ խուճապահար գնում են, դեպի ներքև սենց գնում են, յուղից եկած տարբեր ձևի մարդիկ, անշոր, տկլոր, չգիտեմ, սենց նայում ես ուր են գնում, ու այդ սաղ ընթացքում մեկը չկար, որ դուրս գար ասեր, հանգստացեք, չգիտեմ, մեր նախարարներից, մեր չգիտեմ, նախագահը թեկուզ, ինչ որ մեկը դուրս գար, մի բան ասեր մարդկանց, հանգստացներ թեկուզ, ասեր, վիճակը սենց է, խուճապի մի մատնվե, ոչ մի բան, նով ինչպես կարողանում են իրա գլուխներ թափում, փրկում իրա երեխաներին, այդ տենց երեխայի հետ գնացինք հասանք, միջև էր չենք հասել, ճանապարհի կեսից մեզ բարեկամներ ունեինք, իրանց հանդիպեցին, գնացինք արդեն իրանց մոտ, ու էլ շարունակությունը չեմ էլ ուզում հիշեմ, երբ զանգեցին, ասեցին, որ չգիտեմ, ճիշտ ասած են ընթացքում, որ հիշում եմ մեր բարեկամների, ես հետո եմ էլ հասկացել, որ իրանց զանգել են ամուսնուս ուր ասել, իրանք ինչ չեն ուզում այդ ընթացքում ասեին, բայց իրանց հայացքից զգացի, որ մի բան է ինչի։ Հետո հետ դարձանք եկանք իրանց տուն, սաղ այդ ընթացքում իրանք ասում էին, որ ոչ մի բան չկա, ոչ մի բան, ամեն ինչ լավ է, զանգում ենք ստեղ ու դեղ, դաժը երեխի զանգել է ամուսնուս կամ բատին, հարցնում է, թե պապայից ինչ կա, որտև զանգում ենք, ինքը հեռախոսը չէ վերցնում արդեն։ Դե ի՞նչ կար, որ մենք զանգեինք, ինքը չպատասխաներ, ինչքան էինք զանգում, զանգը գնում էր, բայց չէր պատասխանում։ Տենց ամսի 20-ին, երևի այդ ընթացքում ես երի, որ իրա հետ խոսել եմ, այդ ընթացքում էր, ես տենց էի պատկերացնում, որտև իրա ձայնից հասկացա, որ իրոք վիճակը շատ վատ էր, ու սեպտեմբերի 20-ին զոհվում է։ Դուք եկել եք երբ Հայաստան։ Մենք եկել ենք 26-ին ենք դուրս եկել Ստեփանակերտից, երևի 28-ին հասել ենք Գորիս, 30-ին հասել եմ Երևան։ Դուք ուղարկավորեցիք անձեր ամուսնուներին։ Ամիսի 23-ին, եթե չեմ սխալվում արդեն, ինքան հենց տեղ էր, որ այդ իրան զոհված, այդ իրան կրվի դաշտը մարտական, որ թուրքերը իրանց վերցրել էին բանի տակ, ուշն էին իրան հանել, 25 գիշերը Զորոնիկ էլ տեղից հանեցին, իրեն և իր ընկերոջը, դաժը իր ընկերը գնացել է, որ ասել են Գրիշի կանգել է, գնաց, որ հանի, իրան էլ խփեցին, այդ իրիկուն արդեն, որ երեցին Ստեփանակերտի դիահետ ծառան, թվից արդեն է, որ հաստատ իր այդ բաներից վերեցին, ինչ կար գրպանում իր բաները, է, որ հաստատեց, որ հա։ Տենց։ Իսկ հնարավոր չէր բերել ձեզ հետ։ Ճիշտ ասած, վիճակը այնքան լարված էր, որ մենք դիահերձարանից էլ էին անընդհատ ասում, որտեղ չկա, եկեք տարեք, վիճակն էլ այնքան վատ էր այդ ընթացքում Ստեփանակերտում, ոչ կարում էիր դակաղ գտնեիր, ոչ մի բան, զորով իր ընկերները, չգիտեմ, որտեղից մեկը ճարեցին,
ամսի 23-ին մենք հուղարկավորեցինք ու այդ ընթացքում տենց զրույց չկար, որ պետքա տարահանվեինք, մարդիկ պետքա դուրս գային, որ արդեն լրիվությամբ հանձնած, այլ չգիտեմ, տենց մտածում էինք, որ դեռ ստեղ ենք։ Ամսի 24-ին արդեն մեր բարեկամներից մեկը եկավ, ասեց, բա գիտեք, արդեն մարդիկ դուրս են գալիս, պետքա որ մենք էլ դուրս գանք, արդեն հավաքվեն, որտեղ մնալը անհնար աստեղ, արդեն մենք տնից են, որ կրակոցների ձենը լսում էինք, ու մարդիկ նենց էին խճապի մեջ մտել, թուքեր ենքան են մոտիկ եկել, որ մի պահ ասում էին, որ արդեն հրապարակում են, այսինքն այդ նախագահական շենքի մոտ են, ու գնալով ավելի են մոտենում, արդեն սաղ քաղաքի կեսը թուքեր են, ոնց որ մնացել ասենց մի փոքր Ստեփանակերտը շրջափակման մեջ, սենց պետք է դուրս գանք, ամսի 26-ին ենք դուրս եկել։ Մտածում եք, որ սխալ էր, որ թողեցիք, թե… Ճիշտ ասած, չգիտեինք այդ րոպեին, եթե ես կոնկրետ իմանայի, որ մենք դուրս ենք գալու, իհարկե մեր հետ կբերեինք, որտեղ հիմա ամեն օր մտածում եմ, ինչ կարա լինի հիմա այնտեղ, որ մտքովս անգամ անցնում էր, ես որ հիմա ասեն, որտեղ է հուարկավորված ամուսինս, կա այդտեղ էլ չիմանամ, նենց վիճակ է, որ սենց փոսեր էր կտրած ու հերթով սաղ, սաղին տանում, հողին էին հանձնում, նենց հիմա մեկ-մեկ սենց հիշողություններով հետ եմ դառնում, որ իմանամ գոնե, որ եթե ես հանկարծ գնամ տեղը, կիմանամ որտեղ է։ Չգիտեմ, ամեն անգամ ես ինձ մեղադրում եմ, որ իրան թողել եմ ու ես եկել։ Եթե ձև լիներ, իմանայինք ժամանակի, մի գուցե չհուղարկավորեինք, մեր հետ բերեինք, ուղղակի տենց մենք տեղ մենակ էինք, որ ասեմ շատ օգնող կար, տենց մեկը կարծեն, որ կազմակերպեր բերեր, տենց մարդեր չկար, ու ստիպած տենց թողեցին, մենք դուրս եկանք, ճիշտ ասած երեխու համար էլ ենք շատ անհանգստանում, որտեղ իր մոտ էլ ինձ տարիքա, որ ամեն ինչ իր ներսն է հիմա, չի արտահայտվում, բան չի ասում, թե ցանոթ նոր որ եկել ենք, միշտ ասում են մամ, պապա, պապային երբ են գնալու բերենք, պապային երբ են գնալու բերենք, մեկ-մեկ գիշերները շրջվում են, լացերին ընդեր, տղա երեխա, չգիտեմ, հետը շատ չի կիսվում, տարբեր տեղեր են դիմել, ճիշտ ասած տենց Կարմիր Խաչին, մեր նախագահին հետ տեղափոխելու համար արդեն մի երեք անգամ ես հույս են տվել և խափել, դաշը մի քանի օր առաջ ասել են, որ ամսի 5-ին պետք է գնան տեղափոխեն, դե զանգեցին, ասեցին, որ չեղարկվում է, ու ամեն անգամ այդ մի հույսը, որ տալիս են ու նորից հուսահատ վիճակի մեջ գցում, չգիտեմ, անընդհատ մտածում եմ, որ եսա պետք է գնանք, եսա պետք է գնանք, ինչև հիմա չեմ էլ հավատում, միշտ մտածում եմ, որ դեղա մեզ ասպասում ես է գնալու ենք, տենց եմ մտածում, չգիտեմ, երևի ես սիրտս էտ ա ուզում դրա համար։